Հասմիկ ջան, քեզ մի հատ բան եմ ուզում հարցնել։ Իհարկե, Ռուբեն ջան, ասա։ Ժաննան այսօր էլ Անուշին վիրավորեց։ Ես ինձ լավ չեմ զգում, հատկապես որ իմացա դու ու Անուշը համագյուղացիներ եք։ Ռուբեն, ես այնքան վաղուց եմ այդ գյուղից հեռացել։ Բայց ոնց հասկանում եմ, դուք փոքր ժամանակ երևի այդքան մտերիմ չեք եղել, որ իրան տան աշխատողի գործ ես տվել։ Այս բան չէր արել, ես կսպանեմ քեզ։ Այդ ռազը այն Զիբիլա անունը, ասաց, որ փաստեր կան, որ այդ երեխան իսկապես գոյություն ունի։ Լիջան, դու հանգիստ ես, դրան չեն կտնի, այդ ես եմ քեզ խոսք տալի։ Ես ու մաման շատ ենք ամանչում, որ միշտ այսօր այդ գումարը հետ չեմ տվել քեզ։ Ես շատ կուզենայի հանդիպեի, բայց ժամանակ չունեմ, հասկացար։ Լավ, դե որ այտենց է, ես քոտուն կգամ եւ մարկս կվերադարձնեմ։ Ինչ։ Բայց ես վախենում եմ չգտնեմ քրոջս տանտեղը։ Գիշերն եմ գնացել ու ես գիտեմ քրոջը տանտեղը։ Ուրեմն դուք ճանաչում եք քրոջս։ Ճանաչում եմ, աղջիկ ջան։ Ես համոզված եմ, որ մենք ճիշտ ուղու վրա ենք։ Պինդ կա աղջիկս։ Արդարությունը վախթե ուշ հաղթելու է։ Did it hurt?